Ապացուցման կարիք չունի այն համոզմունքը, որ ճանապարհային երթևեկության անվտանգությունը անփոխարինելի կարևորություն ունի Հայաստանի հասարակության համար, ինչպես անձնական, այնպես էլ հանրային անվտանգության առումով։ Այս մասին հայտարարել է Ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախաձեռնած խորհրդարանական լսումների ժամանակ հանձնաժողովի անդամ ՔՊ խմբակցության պատգամավոր Արմեն Խաչատրյանը։ 2024-ին տեղի է ունեցել զոհերով կամ վիրավորներով 4314 ճանապարհատրանսպորտային պատահար, որի հետևանքով զոհվել է 333 մարդ, վիրավորվել 6116-ը։ Միայն 2025 թվականի հունվար-մարտին արձանագրվել է 988 զոհերով կամ վիրավորներով ճանապարհատրանսպորտային պատահար, արդյունքում 60 զոհ և 1391 վիրավոր։ Այսինքն, եթե շատ կոպիտ վիճակագրություն ներկայացնենք, ապա կստացվի, որ 10 տարվա ընթացքում խաղաղ պայմաններում 3 միլիոն բնակչություն ունեցող երկրում ունենում ենք 3600-ից ավելի զոհ, մոտ 70 հազար վիրավոր։